Հայդա բյուրոյի անդամ Լևոն Մկրտչյանի խոսքերով Արցախի անկախությունն ու հզորացումը Հայաստանի հզորացման բանալին է։ Ղարաբաղյան հարցում նա մեզ համար բավական մեծ զիջում է համարում Արցախը Հայաստանին միացնելը երկրորդ հայկական պետություն ստեղծելու քաղաքականության փոխարինումը։ Այսօր հաճախ մեզ սպառնում են պատերազմով։ Հաճախ մեզ սպառնում են ուժի դիրքերի խոսելով։ Սպառնում են մեկուսացմամբ, սպառնում են միջազգային ինչ-ինչ բարդ գործընթացներով։ Բայց ես վստահեցնում եմ, աշխարհաստյուր մեր կարույցի անունով, երբ գա պահը, հերթական անգամ Ադրբեջանը կճաշակի պարտության դառնությունը, որովհետև սիրելի բարեկամներ, հայ ժողովուրդը պաշտպանում է իր հայրենիքը, հայ ժողովուրդը իր անկախությունը կերտել է ագրեսորին ջարդախելով, Արցախը ախտել է պատերազմը, ստեղծել ժողովրդավարական համակարգ եւ այսօր կարիք ունի այդ համակարգի ճանաչման աշխարհի կողմից։ Ինչի ուղղությամբ ողջ հայության ջանքերը համադրելու կոչ արեց Հայդա բյուրոյի անդամը։ Միայն այդ կերպ ըստ նրա դիվանագիտական ճակատում կարող ենք հաջողության հասնել։ Հայդա Հայաստանի Գերագույն Արմենի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանն էլ անդրադարձավ ոչ միայն Ղարաբաղյան հիմնախնդրին, այլև այդ թուրքական ձախողված գործընթացին, նշելով, որ գործընթացի արդյունքում ոչ միայն կտրուկացել է Ղարաբաղյան ճակատում պատերազմի հավանականությունը, այլև ուժեղացրել ենք թուրք-ադրբեջանական դանդեմը։ Արմեն Ռուստամյանն անիմաստ համարեց ողջ ընթացի սկսումը, քանի որ Թուրքիան այն կարպում է Ղարաբաղյան հարցի հետ։ Բաց հարց ենք տալիս այսօր մեր իշխանություններին։ Եթե դիտի Ղարաբաղի հարցի լուծումով սահմանը բացվեր, այս արժանապատվությունների իմաստը ո՞րն է։ Մենք պատասխանիմ ենք, տրամաբանական պատասխան դա հասկանամ։ Միևնույն է, եթե Ղարաբաղի հարցը լուծվեր, այս սահմանը բացվելու են, բայց փակ չէին մնալու։ Արմեն Ռուստամյանը քննադատեց Հայաստանի իշխանությունների զիջողական քաղաքականությունը, որը ըստ նրա մեր բոլոր ձախողումների միակ պատճառն է։ Որոշել էին մեր այրերը, որ զարգացման համար անհրաժեշտ է զիջել։ Եվ ունեցել ենք այս 20 տարիների նոր անկախության պատմության մեջ երկու այդպիսի ճակատագրական դեպք չի ունեցել։ Մի անգամ Լևոն Տեր-Պետրոսյանը որոշեց զարգանալ զիջելով, այդ ժամանակ զիջել ինքը Ղարաբաղը, որպեսզի զարգանա Ղարաբաղն էր ուզում զիջել։ Հիմա մենք որոշեցինք զարգանալու համար մեր պահանջատվությունից հրաժարվել։ Ոչ թե զիջել զարգանալու համար, այլ զարգանալ, որ չզիջենք։ Ահա սա է դաշնակցության պատգամը, եւ սրանով է, որ ինչպես նշեց Հայդա Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչը, հայ ղափողական դաշնակցությունը գնալու է առաջ, քանի որ միայն այս կարգախոսը կհամախմբի հայությանը եւ կհասցնի մեր նպատակների վերջնականապես իրականացմանը։ Մեր թիվ 1 խնդիրը հայ ղափողական դաշնակցության եւ դրա մասին հայտարարել ենք նոր իշխանության ձևավորումն է։ Հասունացնել իշխանապողությունը, պիտի գա իշխանության այն ուժը, որ կարող է այս երկիրը ղեկավարել այդ կարգախոսով, զարգանալ չզիջելով, սա է դաշնակցության կարգախոսը։ Եվ ով որ այս հարցով մեր հետ է, մեր զինակիցն է, մեր համախոհն է։ Ուրեմն, միություն, պայքար, հաղթանակ։ Միություն, պայքար, հաղթանակ։ Սևակ Հակոբյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն այսօր։